Բարձր սիրելի հայրենակիցներ, այսօր մարտի 10-ն է և ավանդության համաձայն սկսում ենք Հայաստանին վերաբերող լուրերից։ Երեկ հայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը մեկնում է Հնդկաստան և այնտեղ հանդիպում է ունենալու Հնդկաստանի արտգործնախարարի հետ։ Հայաստանը և Հնդկաստանը 30 տարիների խորը հարաբերություններ ունեն գործընկերության շուրջ և շատ կարևոր է, որ հիմա նման այց է տեղի ունենում և վերջին տարիների դինամիկան մեզ հուշում է, որ շատ լավ, շատ ակտիվ ձևով զարգանում են Հայաստանի և Հնդկաստանի միջև հարաբերությունները։ Հնդկաստանը միշտ ասել են, որ չափազանց կարևոր նշանակություն ունի Հայաստանի համար, թե անվտանգության մասով, գիտեք, այնտեղից շատ կարևոր զենքեր է Հայաստանը կարողանում ձեռք բերել պաշտպանության ապահովման համար և դրանից բացի բավականին լուրջ ծրագրեր կան, տրանսպորտային ծրագրեր, Հյուսիս-Հարավ ծրագիրը ևս կապված է Հնդկաստանի հետ, Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, Սևծովով մինչև Եվրոպա։ Եթե իհարկե կյանքի կոչվի այդ ծրագիրը, բնականաբար մեզանից էլ շատ բան է կախված, ես վերջին տարիների ընթացքում ավելի շատ խոսք եմ տեսնում, քան թե գործ, բայց արդարության համար նաև պետք է նշենք, որ վերջին տարիներին է ակտիվացել Հայաստանի և Հնդկաստանի միջև հարաբերությունները, վերջին տարիներին են ակտիվացել, բայց համոզված եմ, որ շատ ավելի կարելի է ակտիվացնել այդ հարաբերությունները, քանի որ չափազանց կարևոր մեծ նշանակություն ունեն դրանք Հայաստանի համար։ Հայաստանի մասով նաև կարող եմ նշել, որ Եվրոմիության դիտորդական առաքելության ղեկավար Մարկոս Ռիտերը երեկ հայտարարել է, որ հանգիստ է հայ-ադրբեջանական սահմանին, որևիցե էսկալացիայի կարծես թե նախանշաններ չկա, ոչ մի պատճառ չկա, բայց այստեղ կարևոր է մեկ բան հասկանալ, որ այս հայտարարությունը իմ պատկերացմամբ արվում է նրանից հետո, երբ որ Ադրբեջանը ապատեղ երկատվություն էր տարածում, թե լարված է հայ-ադրբեջանական սահմանին, թե իբր հայկական կողմը կրակում է սահմանին, սա նախ դրա պատասխանն էր։ Նաև դրանից բացի ես կարծում եմ, որ աշխարհաքաղաքական իրավիճակը իրոք բարդանում է և այս հայտարարությունը, չնայած որ հիմա իրոք համապատասխանում է իրականությանը և շատ կարևոր է, քանի որ նման հայտարարություններ էին հնչում Ադրբեջանի կողմից, շատ կարևոր է, որ այսպիսի հայտարարություններ են հնչում Եվրոմիության դիտորդական առաքելության կողմից, սակայն մեկ բան կարևոր է հասկանալ, որ եթե այս պահին հանգիստ է և նախադրյալներ, պատճառներ չկա մտահոգվելու, ապա վաղը մենք չենք կարող ասել, թե ինչ իրավիճակ կլինի, հաշվի առնելով այն, որ Իրանի շուրջ կարծես թե հնարավոր են նոր զարգացումներ։ Ես դա ասում էի նաև մինչև այն ժամանակը, երբ որ Թրամփը դեռ չէր ընտրվել, երբ որ ընտրվեց, ես ասացի, որ շատ հավանական է, որ առաջին լարվածության ուղղություններից մեկը լինի կոնկրետ Իրանը և բավականին լուրջ ձևով պետք է պատրաստվել։ Եվ պատահական չէ, որ Հիհմետ Հաջիևը շատ հաճախ վերջին շրջանում այցելում է Իսրայել, բանակցում է իսրայելական կողմի հետ, մենք չգիտենք, թե հիմնականում ինչ են բանակցում, բայց շատ դժվար չէ պատկերացնել, թե ինչ են բանակցում, ինչ հարցեր են քննարկում նրանք։ Ճիշտ է, կար նաև տեղեկություն, որ ամերիկյան կողմին էր այդ բանակցությունները վերաբերվում, ուզում են, որ իսրայելական կողմը Իսրայելը աշխատի նաև Դոնալդ Թրամփի հետ, պարզ է թե ինչու։ Հնարավոր է նաև այդ բանակցությունների մեջ մեծ այլուծի բաժին կա նաև Իրանին վերաբերվող հարցերին, բնականաբար Իրանին վերաբերվող հարցերի հետ նաև քննարկում են նաև Հայաստանի վերաբերվող հարցեր, մենք այս մասին խոսել ենք, սիրելի հայրենակիցներ, բայց միշտ ուզում եմ, որ այս հարցի վրա ձեր ուշադրությունը սևեռվի, քանի որ չափազանց կարևոր է սա։ Մենք պետք է հասկանանք յուրաքանչյուր շարժ, ուղղակի այցով մենք պետք է հասկանանք, թե ինչի է այդ այցը տեղի ունենում, որ աշխարհաքաղաքական պայմաններում է դա տեղի ունենում և ինչ հետևանքներ կարող է դա հանգեցնել։ Այսինքն մենք մի պահ պետք է պատկերացնենք, որ եթե մենք լինեինք նրանց փոխարեն, ինչ կբանակցեինք, ինչի շուրջ կխոսեինք և ինչ էինք անելու մենք։ Եվ ես գալիս եմ այն եզրահանգմանը, որ Իրանի շուրջ շատ մեծ է հավանականությունը, որ լուրջ զարգացումներ լինեն և դրան շատ լուրջ ձևի նախապատրաստվում է նաև Ադրբեջանը, նախապատրաստվում է նաև Իսրայելը
Եվ ահա այստեղ է, որ մենք պետք է հասկանանք, թե ինչ կարող է տեղի ունենա մեր տարածաշրջանում, որպեսզի մենք կարողանանք կանխել այն բարդությունները, որոնք որ կարող են առաջանալ մեր հետ կապված։ Եվ դրա համար շատ կարևոր է կրկնեմ Հայաստանի դրդական առաքելության հայտարարությունը, բայց հիմա չափից դուրս մենք պետք է ավելացնենք մեր զգոնությունը, քանի որ ընդամենը 1 ամսվա մեջ կարող է ընդհանուր այլ պատկեր ունենանք տարածաշրջանում։ Դժվար է բնականաբար խոսել ժամկետների մասին, սակայն այս պահի դրությամբ, եթե մենք այսօրվա իրավիճակը կարողանանք վերլուծել, այս դիտանկյունից հստակ երևում է, որ լարվածություն կարող է լինել Իրանի շուրջ։ Չնայած որ Իրանից հիմա նոր ազդակներ կան, որ Իրանը պատրաստ է, հիմա էլ հայտարարում են, որ պատրաստ են բանակցելու ատոմային ծրագրի շուրջ։ Մեկ Այաթոլլահ Խամենեին ուրիշ բան է ասում, արտգործնախարարությունից ուրիշ բան են ասում եւ հետո նաեւ ասում են, որ իրենք պատրաստ են բանակցելու, քանի որ մենք միանգամից սահուն կերպով անցանք արդեն նաեւ միջազգային հարցերին, որոնք որ իրականում կապ ունեն նաեւ մեզ հետ, ես միշտ եմ այս մասին խոսում, ասեմ, որ երեք Թրամփը հարցազրույց էր տվել Fox News-ին եւ այնտեղ եւս նա անդրադարձել է Իրանին, հաստատի մեր մտահոգությունները ընդհանուր առմամբ կրկին ճիշտ են, Իրանի նկատմամբ կարող են ինչ-որ լուրջ գործողություններ տեղի ունենալ։ Թրամփը նշում է, որ ինքը չի ցանկանում դա, ինքը շատ հարգում է իրանցիներին, Իրանի ժողովրդին, ասում է, որ շատ վատ ղեկավարություն ունեն, շատ չար մարդիկ են եւ այլն, բայց ինքը լավ է տրամադրված Իրանի ժողովրդի նկատմամբ, ունի բազմաթիվ ծանոթներ, բայց հստակ ասում է, որ հստակ ակնարկում է, որ կարող է շատ վատ բան տեղի ունենալ Իրանի նկատմամբ, եթե Իրանը չգնա հիմա համաձայնությունների։ Թրամփը նաև խոսել է Ուկրաինայից, ճիշտն ասած ընդհանուր առմամբ կրկին այդ հայտարարություններից բավականին տհաճ զգացմունք է առաջանում Ուկրաինայի մասով, եւ նա ասում է հետեւյալ միտքը, որ Ուկրաինան այսպես թե այնպես Ամերիկայի աջակցությամբ, թե առանց Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությամբ կարող է չկարողանա գոյատևել այս պատերազմից հետո։ Այսինքն հստակ ասում է, որ Ուկրաինան կպարտվի եւ փաստ չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կվերականգնեն օգնությունը Ուկրաինային, նրանից բացի ինքը կարծես թե կասկածի տակ է առնում, որ Եվրոպան կարող է օգնել Ուկրաինային, ասելով, որ հիմնականում Ամերիկայի Միացյալ Նահանգներն էին օգնում եւ հիմնականում հին թեզերն է կրկնում, որ Զելենսկին շատ խելացի էր, որ եկավ Բայդենին կարողացավ համոզել մեծ փողեր ստանալ այդ պատերազմի համար, 350 միլիարդի մասին է ինքան ընդհատ խոսում, որը որ բոլորը հերքում են, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունն է հերքում, որ նման թիվ գոյություն չունի։ Կարճ ասած, այսպիսի հայտարարություններ, ասում է, որ այդ համաձայնագրին է անդրադառնում, որ կարող է կնքվել Ուկրաինայի հետ եւ ստուգել են, որ Ուկրաինայում կան այդ հազվագյուտ մետաղները եւ հատուկ միներալներ, որոնք որ չափից դուրս կարեւոր են եւ 21-րդ դարի հարստությունն են կազմում եւ նրա խոսքերով Ուկրաինան շատ հարուստ է այդ մետաղներով։ Ուկրաինային ինքը բավականին անդրադարձել է այդ հարցազրույցի մեջ, բավականին երկար է խոսել Ուկրաինայից եւ դրանից բացի նաեւ խոսել է այն մասին, որ ինքը Ռուսաստանի նկատմամբ շատ վատ էր, ինքը Ռուսաստանի նկատմամբ շատ կոշտ է վերաբերվել, ջևելինների մասին է կրկին հիշել, որ ինքն էր տրամադրել Ուկրաինային ջևելինները եւ այլն, բայց կրկին հիշել է, որ լավ հարաբերություններ ունի Վլադիմիր Պուտինի հետ եւ այդ ռուս-ուկրաինական կոնտեքստում ասել է, որ վատ հիմա հարաբերություններ կան Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջեւ եւ դա պետք է ուղղել, այսինքն հստակ ակնարկը դա էր։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն էլ ասել է, որ Starlink-ը չեն անջատելու Ուկրաինայի համար, դա բացառված է։ Նույնն է նաև ասել փաստացի Իլոն Մասկը, չնայած որ երեք հստակ ակնարկում էր, որ նման բան տեղի կունենա եւ Լեհաստանից շատ կոշտ արձագանք կար այդ մասով, որ նրանք կխզեն պայմանագրերը Starlink-ի հետ, բայց ընդհանուր առմամբ բավականին տհաճ զգացմունք է ձևավորվում Ուկրաինայի շուրջ, որ Ուկրաինային իրոք կարծես թե Ամերիկայի Միացյալ Նահանգները լքում են։
բայց այսօր նաև Էրիադում տեղի են ունենալու բանակցություններ ամերիկյան եւ ուկրաինական կողմերի միջև, տեսնենք թե ինչ արդյունքներ կլինեն, գիտենք որ Թրամփը շատ հաճախ է փոխում իր պատկերացումները, նույնիսկ մեր մոտ չենք կարող մենք էլ ձևավորել հստակ պատկերացում, թե վաղը ինչպիսի իրավիճակ կլինի Ուկրաինայի շուրջ, ինչպիսի մոտեցում կունենա Թրամփը Ուկրաինայի մասով, այսինքն տարբեր հակասական հայտարարություններ, երկու օր առաջ նա սպառնացել էր Ռուսաստանին, երբ որ Ռուսաստանը հրթիռային եւ դրոնային հարձակում էր իրականացնում Ուկրաինայի վրա լուրջ ավելի մեծ պատժամիջոցներով, նա սպառնաց հիմա էլ կարծես թե կրկին այլ տեսակետ է որդեգրում եւ կոչ է անում խաղաղության, ասում է որ Ուկրաինան է խնդիրը հիմնականում խաղաղության հաստատման, բայց ես կրկնեմ իմ պատկերացումը, որ հիմա նա կարծես թե բախվելու է, ես պատկերացնում եմ որ կբախվի ռուսական ոչի հետ, Ռուսաստանը ոչ է ասելու Դոնալդ Թրամփին, իմ պատկերացմամբ ավելի ճիշտ Պուտինը փորձելու է ավելի շատ ստանալ, իրենք էլ են շատ հոգնել, իրենք էլ բազմաթիվ լուրջ խնդիրներ ունեն պատերազմի հետ կապված, համոզված եմ, որ իրենք էլ են ուզում դադար Ռուսաստանը, բայց քանի որ տեսնում են նման դիրքորոշում Դոնալդ Թրամփի կողմից եւ հաստատ հաշվարկել են, որ կարելի է ստանալ շատ ավելին, եւ դա է պատճառը, որ հիմա կարող է այս պահին Ռուսաստանը հրաժարվի գնալ պատերազմի դադարեցմանը եւ դրա պատճառով կարող է ինչ-որ փոփոխություններ տեղի ունենան նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականության մեջ։ Իմիջիայլոց նաեւ Ավստրալիայից կան տեղեկություններ, որ նույնիսկ Ավստրալիան կարող է միանալ խաղաղապահ առաքելությանը Ուկրաինայում, եթե նման առաքելություն հաստատվի։ Հիմա կարևոր է անդրադառնալ նաեւ Սիրիային, Ուկրաինային մենք անդրադարձանք, ես կարծում եմ այս մոտակա օրերին ավելի շատ տեղեկություններ կլինի Ուկրաինայի մասով եւ ավելի պարզ կդառնա Ուկրաինայի մասով, դրա համար այլ մեկնաբանություններից հիմա կհրաժարվեմ։ Խոսենք ավելի շատ Սիրիայից, երեք Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն էլ է դատապարտել Սիրիայում տեղի ունեցածը, իմիջիայլոց 3 կամաց արդեն աշխարհը կարծես թե արթնանում էր եւ սկսում էին դատապարտել։ Գիտեմ, որ դուք հիմա ասելու եք, թե դատար կոչերը, միշտ էլ դատար կոչերը շատ են հնչում տարբեր երկրներից, բայց նույնիսկ այդ կոչերը շատ արագ չհնչեցին տեղի ունեցածի մասով եւ նույնիսկ դա ավելի շատ մտահոգություններ էր առաջացնում, բայց հիմա լավ է, որ գոնե թե ինչ որ կոչեր են հնչում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարը սկսեց դատապարտել կատարվածը, մեղադրելով դրա մեջ ահաբեկչական խմբերի տարբեր ջիհադիստների, հստակ նշելով, որ հարձակում է տեղի ունեցել էթնիկ փոքրամասնությունների, կրոնական փոքրամասնությունների նկատմամբ, շեշտում էր նաև Սիրիայում բնակվող փոքրամասնություններին, քրդերին, ալավիներին եւ այլն, հայերին կարծես թե չէր հիշել այդ ամենի մեջ, բայց ընդհանուր առմամբ կոչ էր անում Սիրիայի նոր իշխանություններին հետաքննել տեղի ունեցածը, պատժել բոլոր մեղավորներին, բայց մենք բոլորս էլ հասկանում ենք, որ հիմնականում դա նաև ինչ-որ միտեղ Սիրիայի նոր իշխանությունների ձեռքի գործն է եւ ոչ միայն, այսինքն 2-3 կողմերից էլ շատ լուրջ դաժանություններ են տեղի ունեցել Սիրիայում։ Իմիջիայլոց ալավիները, որ Թուրքիայի տարածքում սկսեցին ցույցեր անցկացնել սիրիական հպատոսության դիմաց, Թուրքիայում նրանց արգելեցին անցկացնել ցույցեր, նաև կային կադրեր Ալեպից, որտեղ որ մարդիկ ցույցեր էին անում այն բռնությունների, դաժանությունների նկատմամբ եւ նաեւ այդ ցուցարարների նկատմամբ կրակ էր փաստացի բացվում, կրակումային ցուցարարների նկատմամբ։ Իրոք ծանր, շատ ծանր իրավիճակ է Սիրիայում, Սիրիայի շուրջ, որը որ լուրջ մտահոգությունների տեղիք է տալիս։ Շատ կոշտ հայտարարություն է արել Ֆրանսիայի արտգործնախարարը, Ժան-Նոել Բարոն խիստ ձևով շատ դատապարտել է Սիրիայում տեղի ունեցածը։ Նա նշել է, որ այն վայրագությունները, որոնք որ տեղի են ունեցել խաղաղ բնակչության նկատմամբ, ուղղակի անընդունելի են։ Նա ասում է, որ խաղաղ բնակչության անվտանգությունը պետք է երաշխավորված լինել եւ այդ վայրագությունները իրականացնողները չեն կարող անպատիժ մնալ։ Իմիջիայլոց կարծում եմ ամենախիստ հայտարարությունը հենց Ֆրանսիայի արտգործնախարարի հայտարարությունն էր։ Իմիջիայլոց կա նաեւ տեղեկություն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը պահանջել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի փակ նիստ անցկացնել Սիրիայի մասով եւ այդ փակ խորհրդակցությունները տեղի կունենան արդեն երկուշաբթի օրը, այսինքն
այսօր երեկոյան ՄԱԿ-ում կքննարկվի Սիրիայի հարցը։ Հիմա չգիտեմ, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները Ռուսաստանի հետ միասին համատեղ են պահանջել փակ նիստ անցկացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, կարծում եմ հասկանում եք, թե ինչի նկատի ունեմ, արդեն միասին են աշխատում, թե առանձին են այդ պահանջը ներկայացնել, բայց շատ նման են իրենց դիրքորոշումները նաև ինչ-որ միտեղ կարծես թե Սիրիայի հարցում։ ՄԱԿ-ում մարդու իրավունքների գերագույն հանձնակատարը ևս անդրադարձել է Սիրիայի հարցին եւ նաեւս դատապարտել է տեղի ունեցածը։ Ուղղակի սա ասում եմ նրա համար, սիրելի հայրենակիցներ, որ հստակ պատկերացում ձևավորվի նախ ինչն է մեզ համար կարևոր, այս աշխարհակարգը լրիվ փլուզվել է, թե ինչ որ մի բան մնացել է, ինչ որ հայտարարություններ մենք ունենք։ Եվ տեսնում ենք, որ ՄԱԿ-ից կան որոշ հայտարարություններ, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, բայց շատ քիչ երկրներ են փաստացի դատապարտում այն ամենը, ինչ տեղի է ունեցել, նույնիսկ Ռուսաստանն է մասամբ դատապարտել, իսկ Թուրքիայում ճիշտ հակառակը, նույնիսկ ցույցերն են արգելվում Սիրիայի հյուպատոսության դիմաց կատարվածի մասով, եւ սա է այսօրվա իրականություն։ Չնայած որ հանգստյան օրեր էին, հիմա տեսնենք, թե ինչպիսին կլինի արձագանքը Սիրիայում տեղի ունեցածին շուրջ, եւ չափազանց կարեւոր է, որ գոնե միջազգային արձագանքը շատ adekvat լինի, քանի որ այդ միջազգային արձագանքին հիմա շատ ուշադիր հետևում են թե Թուրքիայում եւ թե Ադրբեջանում, եւ դրա համար ես սրա վրա շատ լուրջ ուշադրություն եմ սևեռում, քանի որ դա եւս իրոք շատ կարեւոր նշանակություն ունի։ Եվ դա նաեւ ձևավորելու է ապագայում քաղաքականություն Սիրիայի նկատմամբ, Սիրիայի նոր իշխանությունների նկատմամբ, բայց մեզ համար հիմա ամենակարևորը այն է, որ մեր հայրենակիցները շատ ապահով ձևով հեռանան Սիրիայից։ Ես հույսով եմ, որ նրանք կատարվածից դասեր կքաղեն, գիտեմ, թե ինչքան բարդ է լքել տները եւ հեռանալ երկրից, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Սիրիայում իրոք շատ վտանգավոր է հիմա մնալը եւ նրանք պետք է հոգ տանեն սեփական անվտանգության, սեփական կյանքերի փրկության համար։ Միջազգային լուրերից հիմնականում այսքանը, սիրելի հայրենակիցներ, նաև տեղեկություն կա, որ Կանադան հիմա արդեն ունի նոր վարչապետ, 59-ամյա Մարկ Կարնին, այսինքն Տրյուդոն հեռանում է իր պաշտոնից եւ հիմա Կանադան ունենում է նոր վարչապետ։ Հիմնականի մասին ես կարծում եմ խոսեցինք, կարևորը հիմա Իրանի շուրջ զարգացումներն են եւ ինչպես արդեն նշեցի, երեք Դոնալդ Թրամփը ուղիղ խոսքով ասել է, որ Իրանի հետ կարող են հարցերը երկու ձևի լուծվել։ Մեկը բանակցությունների միջոցով եւ երկրորդը ռազմական ճանապարհով, որը որ ինքը չի ցանկանում նման բան։ Եվ ինչպես նշեցի, Թեհրանից էլ արձագանքել են ոչ թե Թրամփի կոնկրետ հայտարարությանը, բայց երևի թե այդ հայտարարությունը հաշվի առնելով, որ Թեհրանը պատրաստ է բանակցությունների, բայց ոչ լրիվությամբ վերջ տալու ատոմային ծրագրին, այսինքն Թեհրանում չեն պատրաստվում ամբողջությամբ վերջ տալ, դադարեցնել իրենց ատոմային ծրագիրը։ Այդ հայտարարությունը արվել է իրանական կողմի ՄԱԿ-ի առաքելության կողմից։ Հույսով եմ պարզ է նաև իրանական մասով, հատուկ եմ ես շեշտում, հիշեցնում եւ կրկնվում, շատերը չեն սիրում, որ ես կրկնում եմ մեկ գաղափարը, բայց մի գաղափարը մի քանի անգամ, մի տեղեկությունը մի քանի անգամ եմ ասում, բայց պետք է որ իրոք շատ լուրջ վերաբերվենք այն ամենին, ինչ հիմա կարող է տեղի ունենալ Իրանի շուրջ։ Պակաս էր Ուկրաինան, հիմա նաև Իրանն է ավելանում, հնարավոր է Իրանը ավելանա, այն էլ Հայաստանի անմիջական հարևանությամբ, այն էլ այդ լարվածությունից կարող է օգտվել մեկ այլ մեր մյուս հարևանը, արևելյան հարևանը, որը որ արդեն իսկ բանակցություններ է վարում Իսրայելի հետ, 2 ամիս շատ ակտիվ բանակցությունների մեջ են, հատկապես Դոնալդ Թրամփի ընտրվելուց հետո, եւ դրա համար ես կոչ եմ անում բոլորին չափազանց լուրջ վերաբերվել այս ամենին եւ բավականին մեծ զգոնություն ապահովել։ Գիտեմ, որ ամեն ինչ լավ է լինելու, ամեն դեպքում մենք միշտ պատրաստ պետք է լինենք, որպեսզի նման սարացումներ եթե լինեն, նման խնդիրներ եթե նոր առաջանան մեր տարածաշրջանում, մենք որպես ժողովուրդ եւ պետություն կարողանանք պատրաստ լինել այդ ամենին։ Այս պայդրությամբ այսքանը, սիրելի հայրենակիցներ, կրկին հիշեցնեմ լայքերի համար, բաժանորդագրվեք, եթե չեք բաժանորդագրվել մեր ալիքին, հաջողություն, կհանդիպենք։